Republic Artsakh, Armenia, Armen Hayrapetyan. Armen Hayrapetyan, Artsakh. And let me introduce you the fighter of the blue corner. Weight 57 kilos, 38 years old. Height is 117. From Iran, Mahdi Abdigifart. Now let me introduce the fighter of the red corner. Weight 57 kilos, 25 years old. Height is 161 centimeters. From Republic Artsakh, Armenia, Armen Hayrapetyan. Ուշադրություն, 3 round, 3-ական րոպե. Առաջին round. Ուշադրություն, այս մենամարտում խեղտող հնարքով հաղթող է ճանաչվում Արմեն Հայրապետյան, Արցախ! Շնորհավորում եմ հաղթանակի կապակցությամբ, չկա մի մենամարտ, որտեղ դու չհաղթանակես, ինչն է այդ ամենի գրավականը։ Իմ լավ թիմը, ողջույն բոլորին, հատկապես ողջույն մասի ժողովրդին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Արցախյան Fighting Federation-ի նախագահ Մխտար Աթայի, ինքը գտնվում է այստեղ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայկ Ղուկասյանին, քանի որ ինձ հնարավորություն տվեց մասնակցեմ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Արսենին, քաղաք մասի Արսենին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այս մրցաշարը կազմակերպողներին, այսօր Արցախի հերոս Աշոտ Ղուլյանի 60 ամյակն է, բեկորի։ Շատ ուզում եմ իմ հաղթանակս նվիրեմ Արցախի հերոս Աշոտ Ղուլյանի բեկորին։ Խնդրում եմ մեկ րոպե լուրջ
պատկի կաղդեք են մեկ ռոպե լուրությամբ։ Շնորհակալություն։ Եվ այսպես թույլ տվեք նաև տեղեկացնել, որ Մադի Աբնիկի Ֆարդը տեղեկացրեց քիչ առաջ մեզ, որ այս պահին ուսի վնասվածք ունի և նա հայտարարում է Արմեն Հայրապետյանին ռևանշ։ Հոսքը տրվում է Արմենին։ Կազմակերպ օղո պարոն Ղուկասյան, որտեղ կազմակերպի այնտեղ էլ կգտնվեք։ Շնորհակալություն Արմեն, բարեկամներ, մրցանակը հանձնելու համար ռինգ են հրավիրվում Professional Arm Fighting Federation-ի նախագահ Հայկ Ղուկասյանը և Արցախի Arm Fighting Federation-ի նախագահ Մխիթար Աթայանը։